Արմլուր.am-ը տեղեկացավ, որ այսօր 18:00-ին նախատեսված Քաղաքացիական պայմանագրի Գյումրու նախընտրական եզրափակիչ մեծ հանրահավաքին Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը չի մասնակցելու։ Հիշեցնենք, որ Գյումրու համայնքապետի ընտրություններում Քաղաքացիական պայմանագրի թեկնածուն Սարիկ Մինասյանը հայտարարել էր, որ Գյումրու Թատերական հրապարակում մեծ հանրահավաք են իրականացնելու։ Ըստ Արմլուր.am-ի ՔՊԱ-մերձ աղբյուրների, սկզբում նախատեսված է եղել, որ գոնե եզրափակիչ հանրահավաքին Նիկոլ Փաշինյանը մասնակցություն կունենա, բայց երեկ ՔՊԱ-ականներին տեղեկացրել են, որ հանրահավաքը իրենք իրենցով են իրականացնելու, Փաշինյանը զբաղվածություն ունի և Գյումրի չի գնալու։ Արմլուր.am-ի աղբյուրները փոխանցում են, որ այս պահի դրությամբ նրանց հորդորել են հնարավորության դեպքում բոլորով երեկոյան լինել Գյումրիում, իսկ թե Փաշինյանը կմտափոխվի Գյումրի գնալու հարցում, որևէ հստակ բան չենք կարող ասել։ Հիշեցնենք, որ երեկ երեկոյան տեղի ունեցավ թեկնածուների մեծ բանավեճը, որին հրաժարվել էր մասնակցել միայն Գյումրու նախկին քաղաքապետ Վարդան Ղուկասյանը։